Մերսանտած մարդոլա ռիսպոն պանքը երկն ու երաժշտությունն է, մեր երաժշտական հերոստավող շինը բոլորներած, ովքեր հարայինի եթերում դիտում են գուշակիր մելետին մեզ հետ նվագախումն է եմ նրա անմար ռեկավար մայեստրո երզնկյանը։ Այսօր մենք հյուրընկալել ենք մի խումբ, որի երգերը շատ անգամ են հնչել մեր ծրագրի ընթացքում։ Խոսքս ռեինկարնացիայի մասին է, նրանք շատ են, բայց երեքը այսօր գալու են խաղալու։ Մեզ մոտ Կարեն Մամիկոնյանը, Ռոլանդը և շատ ֆիրմա անուն ազգանուն ունեցող Մարեկ Զաբորսկի, ողջույն Մարեկ, բարի գալուստ ռեինկարնացիա, Ռոլ, ոնց ես, շատ անգամ է հնչել ձեր երգերը մեզ մոտ, մենք շատ սպասել ենք ռեինկարնացիային այսօր, լավ դրամատրությամբ հիշեք, ինչ ենթաբաժիններ ունենք, Queen խմբի կատարումները, սա այդ նովա, են ինչ-որ սիրում եք և ձեր մշակմամբ դառնում է էլ ավելի լավը, մերոնք, հայկական էստրադա ու ռուսական հիթեր, Կարեն, ինչ կուզես? Մերոնք. Մերոնք, որ երգն ես ուզում? Առաջի. Առաջինը. Մերոնք ենթաբաժնի առաջին երգը հնչում է այսպես, 70 միավոր. Շատ լավ մենք, գիտես, դե եթե գիտես ասարոլ, Հայկո, գրել է երկը, գրել է Տիգրան Պետրոսյանի համար, արդեն եմ թողված է, լավ, առաջին է, արևի մոտ գնամ, մնամ հարեն, կոչվում է երկը, ռոլ մունի 70 միավոր, ոչ ենթաբաժինն ես ուզում, ռոլ, Սայատնովա, թող հնչի Սայատնովան, և երրորդը, երրորդը, երրորդ, թող հնչի, ասա Կարեն, քանի որ ջան, քանի որ ջան իմ, ճիշտ է, կռահված է, գուշակված է, 70 միավոր էլ Կարենի, Կարենը խաղի մեջ է, որ ենթաբաժնում ենք, մնում, թե փոխում ենք, մնանք, մնանք Սայատնովա, որ երրորդը, չորրորդը, այ 60 միավորը, Ռոստելեկոմը կդարձնի 120, մեր ընկերը, եթե ճիշտ կռահեք, 60-120, հրաշալի նոր հնարավորություն, ուշադիր, թամամ աշխարհ պտուտ եկա, լավ Ռոլ, լավ, գիտես աշխարումս է, որ լինի, դու մի անգամից կզգաս, որ դա է, որն ես ուզում, Սայատնովամցուր լավ է ստացվում, թե փոխենք, ոչ, ռուսական հիթերը, ռուսական հիթերը, որ երրորդն ես ուզում, ռոլ, երրորդը, երրորդը, ամուսնական զույք է երգում, երգը, Լեանի դարկություն։ Վարըք չկա ոչ մի պատասխան։ Եթե գիտես սեղ մեր հանգիստ։ Անունը չայն շում, բայդ պետի որ Լեանի դագություն ու անժելիկը վարմին։ Լիովին համարձայն եմ կեսը, դու ճիշտ է, այկ, գիտում մեծացի մերով։ Այկ գլազախ, ե� Մի բարկ ասես, ասեցիր այդ բարը, մաման ասել, մաման ճիշտ է, մաման եթե ասվոց է, Բոհեմյան Ռապսոդիայից այդ բարն էլ է, բավականին մեզ, այլ, ամոտ ինչ, Քուինն էլ իմացան, ինչ անենք, Ռոլանդ, ուր գնանք? Սայատնովա. Սայատնովա գնանք, որ երրորդ է? Առաջին. Առաջին. Ես պետք այմանակ ամոթ է, բայց ով սեղմի։ Արսեն Գրիգորյան։ Ասկով։ Ռիմեջ ես, սաղմեն գիտես։ Կարեն ես ես
Աշխարհումս աղջիկ քաշ։ Աշխարհումս Համլետ Կոմիտաս։ Աղջիկ քաշ։ Հետո փողս տարեմ, փողս հետո։ Հենց այս գեղեցիկ երգը Սայթնովայի հնչում է հենց ռեինկարնացիայի։ Մեզ մոտ համեն այնտեղպես բազմիցս հնչել է հենց ձեր տարբերակով, ասա կարեմ։ Դե եզրափակենք երևի սա։ Եզրափակենք Սայթնովայի երկրորդը։ Քանի միավոր է 80։ Ասա կարեն, շատ արագ է։ Չկակիզին նման։ Այո, բլբուլի հիթ։ Մենք Սայատնովա բաժինը ռեինկարնացիա խմբով կարողացանք իմի բերել Քվին ունենք մերոնք ռուսական հիթեր, կարեն ինչ կուզես։ Ռուսական հիթ։ Ռուսական հիթեր, որ երրորդը։ Չորրորդ։ Համեցեք։ Ասա կարեն։ Նա պարախոտ, պարախոտ չէ, Մակարևիչ, Պավարոտ, Պավարոտ կա, շրջադարձ կա, հա, Պավարոտ, Պավարոտ, Մաշինը Լեմինի, այո, Լեմինի, հազար տարի նվագել եմ ինձ, Մակարևիչն էլ սոլիստը, անփոփոխ, ով կրահեց, դու չէ կարեմ, կասես քո պարախոտը ուրա տանում ես, երրորդ, ռուսական հիթ, ռուսական հիթերից, Սա մարիկը թող պատասխանի, երկրորդը, երկրորդ Я оглянулся, посмотреть, не оглянулся я, на что посмотреть, не оглянулся я. Еще один город, блин, поигрываем. Тесси Травчика. Максим Леонидов. Тише, тише. Роланд Румес. Меронг. Меронг. Երորդ նոտան։ Երորդը։ Դորյան Սեսկուլան։ Իսկ ինչ ես դու պատասխանում, եթե կարեմ նա առաջինը։ Բայց որ գիտես հրաշալ է կարեմ։ Դորյան Սեսկուլան։ Ճիշտ է։ Ես նալեմ։ Ես կուլամ, այո։ Դորյան Գորսուջյան, ես կուլամ։ Կարեմ, ընտրիր ենթաբաժին։ Մերոնք չորորդ։ Չորորդ։ Հասմիկ շատ ճիշտ Կարապետյան շատ մեկ Հասմիկ Կարապետյան լիովին բավական է մերոնց ասեցիր Չթողնեք որ հոգին կուրանա չթողնեք ոչ մեր երկը Ռոլանդը ընտրում է ենթաբաժին մի հատ մերոնց մերոնք երկրորդ երկրորդը Մեղավոր է ստեղան մեղ։ Դե ամեղ սավարան ասկիկ կեցես ուղարը։ Մարեք, ինչ ակ ես պետ, Քվին։ Հանը փորձ ենք է տա մնացել։ Հուսական հիթել կա, բայց Քվին արի ընտրում։ Հոլանդն է ընտրում, որն ես ուզում։ Առաջինը։ Առաջինը թող հնչի, աշխատեք Մարեքը պատասխանի։ We are the champions. We are the champions. Prezimer Curry. Մնացույն կատեգորիա Մարեք. Давай. Դե չորրորդը, չորրորդը. Последний, ага. Ասա կարեն, I'm in love with my car. Ճիշտ է, I'm in love with my car. Ճիշտ է. Իսկ քույրը չէ։ Իդեպ քույրնի Բարաբաշկն է երկեր, երկեք դրամար։ Հա, լավ չէ իշում, բայց հա։ Ոչ ինչ, դու գիտեիր երկը, ասա, Քվին ունեք մի հատ։ Պարապել է իր դուս։ Հուսական հիտ։ Հուսական հիտի առաջին եմ։ Այո։ Սնդած Հուսիեք չու հի։ Ասնեք իդյոտ։ Ասնեք իդյոտ, Ժան Ագուզարվ, ճիշտ է, ասնեք իդյոտ։ Հեշպայի երկը։ Լավ, մեզ մնացել են ամենը Քվինից մեկ կատարում, լսենք այն։ Այո, Ռոլանդ։ Show must go. Այո, show must go. Պարաժերովքին եք նյուստես։ What are we looking for? Քվին, Սայթնովա, մերոնք, ռուսական հիթ, ավարտված է բազան։ 490 միավոր, առջևում Ռոլանդն է, 430 միավոր։ Կարենը, Մարգ ջան, երկրորդ փուլում ամեն ինչ կարող է փոխվել 140 միավորով։ ՉՏԽՐԵՍ ռեինկարնացիան այսօր կուշակի մեղեդի հյուրը։ Գնացեք ու նորից ետ եկեք, որովհետև ձեզ անհամբեր սպասելու է
Հարայինի հերոստատի տողը, դե իչ ռեինկարնացիա, դուշակիր մեղեդի և առանչին ալի։ Ռեինկարնացիա երկրորդ փուլում է, Մարեկը, Կարենը և Ռոլանդը փորձելու են իրենց ուժերը նաև երկրորդ փուլում, ուրնեք պետք է միայն ընդուրել ենթաբաշին, նոտան է պետք չէ։ 490 միավորով Ռոլանդը արջևում է դասական արժեքներ, մենք ունենք Bob Marley, ձեր սիրելի սեր, կոչեցյալ ու լեգենդար երգեր, ինչ կուզես, հարգարժան ես։ Խաղաղություն, Bob Marley, Bob Marley, այլեր դա ուզում, երջեք այս ատակը, ասը, No Woman No Cry, No Woman No Cry, ճիշտ է, Կարեն ընտրի կատեգորիա, լեգենդար, ընդունված է, Ասա Մարեք վերջապես։ Hotel California Eagles։ Ճիշտ է, Eagles խմբի, Hotel California։ Ուր ենք շարժվում, կասես Մարեք։ Լեգենդարի վրա մնենք։ Մնենք։ Stevie Wonder։ Իսկ երկը կոչվում է։ Ելի չէ սպասում մարը։ Conversation։ Conversation։ Superstation։ Ինչն է ճիշտ է։ Ընդունում եք որպես ճիշտ ստանդասրան։ Ահա, մասնակիտական նվագում եմ շարժումները արդի, կոնեն ինքն իրեն դուխտա, ասա Մարեք ճան, մի քիչ է մնացել, հասնես 490-ական։ Տրիեթյուն ատոմժ, սորի, լեգենդարի վրա մնացել։ Լեգենդարի։ Պաստարը։ Շարունակում ենք լեգենդարը։ Led Zeppelin։ Ճիշտ է, Քաշմիր։ Գերցես։ Ընտրում է Ռոլանդը։ Սեր։ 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 Ռոլանդ։ Իմ սեր։ Այո, ոչ։ Այո, ճիշտ է։ Բարև իմ սեր։ Իմ սեր։ Ուր ենք։ Սեր։ Սերը։ Շարունակում ենք սերը։ Այո, Կարեն։ Առանց սեր չկշկակ ես վան։ Ելվինա Մակարյան։ Ելվինա Մակարյան։ Այո, առանց սեր, սերն աստո կոչվում է, երկը։ Ընտրիր։ Դասական։ Դասական արժեքներ։ Այո։ Համպիտակից ջուր է գալիս։ Ջուր է գալիս, Տիգրանյան, ճիշտ է։ Մնում ենք դասականի վրա։ Այո, Կարեն։ Լուսնի սոնատ։ Լուսնի սոնատ, Բեթհովեն, ճիշտ է։ Մնակ դասականի վրա։ Մնացինք։ Հաչատրյան։ Հարարարիր, այո, Սպարտակադաջը, ճիշտ եմ։ Դե վերջացնենք, լա։ Վերջինը դասականի, Կարեն, ավարտենք դասական բաժինը։ Տլնք, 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 Հեղինակին է, որ ասես, մենք հպարտությամբ։ Աղաջ չեմ իշում։ Չես իշում։ Հոտր լիչ։ Հոտր լիչ չայքոսկի։ Չայքոսկի։ Այդ իշի ունկուն չիք ասեց, ընդունում ենք որպես պատասան մայստրով։ Թող իմանա, թող կրթվի մեր ծրագրանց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 ան
in love, she said. Bob Marley. Խաղի մեջ է Ռոլանդը, ընտրում է ենթաբաժին։ Bob Marley-ն շարունակում է։ Bob Marley-ն շարունակում է։ Is this love? Is this love? Ճիշտ է։ Դեմը դասական արժեքները կարեն իմներ։ Սա Ռոլանդինը, Ռոկայինն էլ Մարեկին։ Ոչ Ռոլանդ։ Չորրորդը Bob Marley։ Չորրորդը Bob Marley-ն։
Վերջապես Մարեկ։ Ալա բալա բալանք։ Look in your big brown eyes. Yala la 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 la. Բոբ Մարլե կանի գորան չունենք։ Էլ չունենք նաև դասական արժեքներ։ Սեր ու լեգենդար ունենք։ Ուր ես ուզում Մարեկ։ Դավ էլ լեգենդար գնանք էլ։ Լեգենդար։ Լեգենդար։ Նայ կարող ես թողել այդ երգը, եթե չգիտեն։ Ահա։ Guns N' Roses։ Օհ։ Guns N' Roses November Rain։ No, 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 Prince, Purple Rain։ Okay։ Ոչ մեր ստեղծագործությունը Ռոլանդին խնդրում ենք երկու երգ չմասնակցի, հենց այդքան էլ ունենք։ Մի սեղ մեր կոճակին։ Դե ի՞նչ, բարեկամներ, երիտասարդներ, մնաց սերը միայն երկու երգով, ռոլը չկա։ Ընտրում ենք կատեգորիան եւ հնչում է երգը։ Սերն է պակասել ռեինկարնացիա։ Ռեինկարնացիա երգացակից։ Որիսի ջան։ Այո, սերն է պակասել։ Ես պատմեմ, որ կլինի։ Չես մասնակցում Ռոլանդ, ձերքերդ գիտեմ, քոր են գալիս, բայց եւ վերջին կատարումը սեր ենթաբաժնի։ Սերը մեր չի մարել, Սիրուշան։ Գեցեք, Ռոլանդ ջան, վերադարձեր ամփոփենք։ Լավ դրամատրությամբ մենք Մարեկին ասելու ենք ցտեսություն, որովհետև 1115 միավոր ունի Կարենը, 807 միավոր ունի Ռոլանդը, իսկ Մարեկն ունի Ռոստելեկոմից նվեր եւ իհարկե լավ դրամատրություն ու այս ապահարություններն ունի։ Շնորհակալություն, դուք միասին գնացեք։ Իսկ երաժշտական աճուրդիկը բռնել է մի հասին Ռոլանդ Մամիկոնյան Կարենը։ Ռեինկարնացիան է ծրագրի ընթացքում կորցրեց թմկահար Մարեկին, բայց Մամիկոնյան Կարենը Ռոլանդը մեզ հետ է։ Երրորդ փուլում մեզ մոտ սակարկում է աճուրդ 7 նոտայից մինչև 3 իմ հուշումից հետո։ Երաժշտասեր զինվորների ընկերությունը խորհրդանշող քայլեր։ Քանի նոտայից։ 6 նոտայից։ 6 անգամ։ Ռոլ ջան, 5, 5, 5, 5, 5 լալիաս։ Դուք ես 4, 4, 4, հա, ես թվում եմ։ 3-ը մինիմումն է, կարող ես ասել, եթե ուզում ես։ 3։ 3։ Լավ, 3։ Եվ ուզում եք ասեմ, ինչ ասեմ։ Չէ, ես ուզում եմ ճշմարիտ լինի ամեն ինչ։ Երեք նոտա, երաժշտական մեր ձեռք։ Ինչոր ֆիլմ կա, կհիշես։ Պազավի մնե։ Պազավի մնե։ Ռա։ Պամաշի։ Շատ լավ է։ Ես շատ կուզեի սա ընդունել որպես ֆիլմ պատասխան, բայց չեմ կարող։ Ռոլանդ ջան, հազար ներողություն։ Մենք միավոր գնում ենք։ Կարեն։ Եվ ագախ միտրաների վերջին։ Բայց նույն բանը։ Պազավին դեր։ Քայլեր նվագախ միտրաները ֆիլմից էր։ Վերջին քայլերն էր։ Բայց քո տարբերակը շատ ավելի համովն էր։ Երկ, որը հաստատում է երիտասարդության ժամանակավոր լինելն ու ծերության անխուսափելի գալուստը։ Ես 5 տոտայից կփոշակեմ։ Լավ։ 4. Եթե ուզում ես 4-ից, 4, 4-ից է։ Իսկ դուք կարող եք։ Ես չեմ գուշակի էլ։ Չէ, 4 նոտա հնչեցրեք Ռոլանդի համար։ Տա տա նա դի։ Լռություն։ Հաստատում է երիտասարդության ժամանակավոր լինելն ու ծերության անխուսափելի գալուստը։ No, next, next. Անցնում են կյանքի ժայրորերը։ Ժայրչես մանացել ձուկը կա անխուսապելի է նա։ Երկու միավոր Կարենին։ Ահա։ Ես աշխարհահռչակ հարդ ռոք ստեղծագործություններից մեկը մուգ մանուշակագույն երանգավորմամբ։ Ահա։ Դե դերևի ես պետք է 7-ից սկսել։ Սկսեք։
7? Ես 7. 6 ես եմ. 6. 5. Դուք Ռոլանդ? Դա 4. 4. 4. 4 նա հաճեցնեք Ռոլանդի համար. Deep Purple. Ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է. Child in Time. Child in Time. Այո. Ֆրանսիայի երկը ես կարամ։ Երկում եք դարձավ հաշիվը Ռոլանդ ուշադիր։ Իրեն կոնկրետ ոճի պարող հրճակած երիտասարդի երկը համանուն ֆիլմից։ 6 նոտա։ 6։ Դուք 5, 5։ Քո 4։ Ես 4։ 4, ինչպես միշտ։ Դուք։ Ես չէ։ Չեմ։ Ես 4։ Տանանանամ։ Իրեն կոնկրետ ոճի պարող հրճակած երիտասարդի երգը համանուն ֆիլմից։ Տանանանին, տանանանա։ 1 2 նա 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 Չէ։ Արդեն ցույց տվեցի ոչ կարող է։ I'm a disco dancer. Disco dancer. I'm a disco dancer. Այո։ Բապի Լահիրին է գրել երգը, եթե քեզ։ Օ, ճանաչում եմ ես Բապի Լահիրին։ Կողքի հարևանն եմ։ Իհարկե։ Մի սենյակում եք մնացել 2000 ուսանողների Harvard-ում սովորելիս։ Ռոլանդին չեմ ծափահարությունը, նախաղաց, նա իր գրաֆիկը թողեց շատ ծանրաբեռնված եւ եկաղանալու Ռոլանդ ջան, շնորհակալություն։ Իսկ հակառակը, մենք կհանդիպենք սուպեր խաղի ընթացքում 30 վայրկյանում կոնֆորսին ու ժերը գուշակել 7 նոտա 30 վայրկյանում բարձր Գազբոն թմկահարին մրցակցությունից հանելով հետո սոլիստին Կարեն Մալիկոնյանը սեղնաշարային գործիքները Ինդոնեզիայի հասան սուպերխաղ Կարեն ունես 30 վայրկյան մեջտեղը կանգնիր եւ 7 նոտա որը չգիտես սեղմիր անցիր առաջ հետո կանդրադառնան Կարեն ինչ երբ ծափահարությունը թող ոգևորվի եւ կարողանա հասնել եզրահանգման հաղթական եզրահանգման հասցնի իր խաղը պատրաստ ես Կարեն գնաց այո Արնո Բաբաջանյան Արնո Բաբաջանյան Նոկտյուրն ճիշտ է Հասնենք մեզ ու չգիտեմ Նա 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 Ա աղավն աղավնի չէ բայց Արագիլ Արագիլ բարի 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 Արագիլ կյանքի Արագիլ ճիշտ է Jamiroquai. Jamiroquai. Cosmic Girl, ճիշտ է։ Սայդ գիտես, շատ արագ։ Գալիս ես, գալիս ես, դու ինձ մոտ մայս ես, մայս ես, արևոտ։ Կոնստանտին Օրբելյան, ճիշտ է։ Հաջորդը։ Տալկով. Տալկով, Լետնի դոշ, ճիշտ է։ Տարիներ շարունակ հանրայինին ամանորյա հենց եթերները այս երգով էին Կինը եղել է այդ հաստատությունում երկար տարիներ Ասնենք մյուսին երևից եմ հիշի Լավ Որ հաստատությունը բա կինս է Լսենք երկրորդ նոտան Անգլերեն երգը Go away Fly away Fly away Համաձայն եմ քեզ հետ Fly away Fly away Իմ միտքը լեն վերջին երգը Եվ վերջինը երկու վարկյան ես մի վարկյան էլ լսիր Սեղմին 1
Երկու ավելի կարեն, ես կարեն կար հասար, չես կարող չի մանալ Երկը ինչում եմ, բայց բարն է ձեր միսը Ով է գրել գոնեք, ասես, ով է գրել այս երկը Արտուր Գրիգորյան Ով? Արտուր Գրիգորյան Արտուր Գրիգորիչի երկը ընդունված է ճիշտ պատասխան Շնորհակալություն Կարենին, մենք էլ վարկյան չունենք, բայց 7 նոտան էլ կրահված է։ Կարենին եկեք հանձնենք մեր մրցանակը մեր ընկերոջ կողմից, հանձնենք նաև մեր ցանկահարությունները, շնորհակալություն հայտնենք Խաղի համար։ Մեր ամենասիրելի խմբերից մեկը ռեինկարնացիան, այսօր իր ուժերը փորձեց գուշակիր Մեղեդի հեռուստաշոու։ Մենք ձեզ ասում ենք հեռուստաց տեսություն, ես մեր շատ սիրելի մայստրո Երզնկյանը, իհարկե նվագան խումբը, ծափահարող դահլիճը, լավ մնացեք, մնացեք լավ երգերով, թող լավ երաժշտությունը սփոփի ձեր հոգին, սիրտ ու միտքը, ես Ավետ Մարզանյան եմ, կհանդիպենք այլ եռյակով, ինչպես միշտ յուրաքանչյուր աշխատանքային օր առաջին ալիքի եթերում, ցտեսություն. We'll be right back.